Պարքեվ Հակոբյան, Մարսկյուղի բնակիչ եմ, դիմումը ես եմ տվել, դիմումը իմ գրասն է, ես եմ գրել։ Ինչ կա դիմումում և դուք ինչ եք պահանջում և ինչ եք ուզում անկկալիքներ ունեք շպակից և ընդհանրապես այդ ամբողջ պրոցեսից։ Ակնկալիք ասված, դիմումը ինձ ասված, որ որոշ մարդիկ մեր գյուղից, վերցնելով գումար ստորագրել են, որ իրանք կողմ են, չեմ ուզում անուններ տամ, պետ չի էլ է, իսկ կոնկրետ ակնկալիքները շպակից ցանկալի կլինի, որ հնարավորության չափով մեզ օգնեն։ Այսինքն այդ աջակցեն գեսի հեկի չկառուցմանը։ Ասում են, որ մարտի գյուղացիները, ով որ մի քիչ հասակով է, ուրեմն նրանք դեմ են, իսկ ով իր ջահելությունը կողմ է, բայց մենք տեսնում ենք, որ դուք… Չէ, ընդհակառակը, գյուղի մեծամասնությունն ա դեմ կապ չունի, ջահելը լինի, մեծը լինի, թե երեխա, մեծամասնությունը դեմ ա, մոտավորապես 85-90% դեմ ա հեկի կառուցման։ Հեկի կառուցման ինչի է դեմ, նախ առաջին հերթին, որ մեր բնությունն ա չորանում, ձկնատեսակները ընդեղ, մեր գետը հարուստ ա ձկնատեսակներով, իսկ թվում ա արդեն իմացած կլնեք, կա տարբեր տեսակի ձկնատեսակներ, հիմնական պատճառը դա է։ Երկրորդ, մենք ունենք այդտեղ հողատարածքներ, որ այդ ջրով ա ոռոգվում, էլի նույն այդ հեկի կառուցման հետ ա կապված, եթե կառուցեն, չի ոռոգվի նորմալ։ Ես տես բան չեմ էլ լսել, որ մեր գյուղի ջահելությունը կողմ են, այդ գյուղի ջահելությունից մեկն էլ ես եմ, 100% ես դեմ եմ։ 96 թվական 2005 թիվի գյուղապետ եմ եղել, ես դեմ եմ այդ կառույցի, ինչու համար, որովհետև դա մեր ամբողջ հողատարածքը տեղա, նա չորացման եզին ա կանգնելու, դա եթե 2000 դրամ նրանք պետք է ողորմություն տան մեզ, մեր 200,000 դրամ ենք կորցնելու, ենք որն ա մեր խերը, ես այդ հողովն եմ ապրում, 6 անձից բաղկատանի 46,000 դրամով պահում եմ իմ հողի հաշվին, եթե հողս վերացան 2000 դրամ պետք, դա ինձ ողորմություն, չեմ ուզում այդ ողորմությունը, մեր բնությունը կորչելու ա, մեր ժողովրդն արտագաղթելու ա, ես գյուղի գլխին խաղեն անում, ես կառուցողին չեմ մեղադրում, նա ուզում ա իր երեխան լավ ապրի, ես էլ ուզեմ մեր տարածքը մեզ մնա ջուրը չցամաքի, որ մեր երեխանները լավ ապրեն դրանով, ես գյուղ արտագաղթելու ա, ես բնություն գեղեցկությունը վերանալու ա, եթե սա լիներ Երևանի մոտ, սա Սևանից գեղեցիկ ա, ավելի լավ կնային, բայց որ մենք կտրված ենք, բայց կարող ա թող պանսիոնատ սարքեն, թող Հանգստյան գոտի սարքեն, մարդիկ իրան մթերքները տանեն, վաճառեն, հեկը մեզին 3 հատ պահակ պետք է աշխատի իր բարեկամները 30,000 դրամով, իմ երեխան ինչ պետք է շահի դրանից, ոչինչ, բայց իմ հողով իմ երեխան ապրում ա, մեկը ես 44,000 դրամ թոշակ եմ առամ, հողս ոչացավ, ինչով պետք է ապրեմ, ես տարիքն ուր արտագաղթեմ։